Այս 15 տեսնենք, թե ինչպես կարելի է գումարում, գումարել երկու մատրիցներ իրար հետ և բազմապատկել սկալյարը մատրիցայով։ Ահա մի օրինակ, որտեղ բերել ենք երկու մատրիցաների, որտեղ փորձում ենք իրար գումարել։ Այս մատրիցաները ունեն 1, 2, 3, 4 տող և 2 սյուն, այսինքն դրանք 4-ը 2-ի վրա են, 2-ն են, մատրիցաները, և ինչպես ենք սահմանում մատրիցաների գումարը։ Պարզվում է, որ մատրիցաների գումարը պարզ համապատասխան էլեմենտների գումար է, այսինքն մեր դեպքում կլինի, այս երկու թվերը պետք է գումարենք իրար, կլինի 8, հաջորդը ես երկու էլեմենտները պետք է գումարենք իրար հետ, կլինի 9, հետո 8, հետո 1, 16, 2.6, 15 և 6. Ահա մեր արդյունքը, երկու մատրիցաների գումարի արդյունքը տվեց հետևյալ մատրիցա։ Պարզվում է, որ միայն նույն չափանի մատրիցաները կարելի իրար գումարել, այսինքն եթե վերցնենք և փորձենք այս մատրիցան գումարել այս մատրիցայի հետ, ապա չի ստացվի, պատասխանը կլինի սխալ, այսինքն կամ կարելի ասել լուծում չունի այս արտահայտությունը, որովհետև մեր դեպքում առաջին մատրիցան ունի 4 տող 2 սյուն, իսկ երկրորդ մատրիցան ունի 3 տող և 2 սյուն, այսինքն ունեն տարբեր չափսեր։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է մատրիցը բազմապատկել սկալյարով։ Սկալյար ասելով ի նկատի ունենք թիվ, պարզապես քիչ դիտիզանում է սկալյար, բայց ամեն անգամ, երբ որ ասեմ սկալյար, պատկերացրեք թիվ, պարզապես։ Հիմա կարող ենք բազմապատկել մատրիցը սկալյարով ծախից կամ աճից, կարող ենք նույն արտահայտությունը գրել այս մատրիցը բազմապատկած երկուսով, կլիներ նույն բանը, և թե ինչպես է կատարվում այս գործողությունը, ապա վերցնում ենք սկալյարը և բազմապատկում ենք բոլոր էլեմենտների հետ մատրիցայի, և արդյունքը կլինի ստեղ 2 անգամ 7, 14, 2 անգամ 4, 8, 2 անգամ 6, 12, 2 անգամ 5, 10, 2 անգամ 3, 6 և 2 անգամ 2, 4, այսինքն արդյունքում կստանանք այս մատրիցան։ Կարելի է նաև մատրիցան բաժանել թվի վրա, որը նույն է, որ ինչ-որ գրեի 1 երրորդ անգամ այս մատրիցան մեր 7, 0, 18 և 3, և սրա այս գործողությունը ունեն գործողությունը, ինչ որ մենք այստեղ տեսանք, և պարզապես ինչ ենք անում, բազմապատկում ենք այս թիվը բոլոր էլեմենտներով, այսինքն պատասխանը կլինի 7 երրորդ, 0, 6 և 1. Գործողությունները նաև կարելի է իրար հետ կոմբինացնել,
Ահա մի օրինակ, որտեղ մենք ունենք սկալարը վեկտորի բազմապատկում, ունենք վեկտորը բաժանած սկալարի վրա և ունենք նաև գումարում և հանում գործողություններ։ Այստեղ փաստորեն մենք արդեն տեսանք, որ երբ որ սկալարը բազմապատկում ենք վեկտորով կամ մատրիցայով, պետք է բոլոր էլեմենտներով բազմապատկել և արդյունքը կլինի նորից նույն չափանի մատրիցա կամ վեկտոր և նույն ձևով, եթե այստեղ բաժանենք, նույն ձև կլինի նույն չափանի վեկտոր 3-ը 1-ի վրա և առպաստորեն գործողությունները պետք է կատարել, ինչպես մենք թվաբանության մեջ անցել ենք, սկզբում բազմապատկումը բաժանում և հետո բազմապատկում գումարում, այսինքն գործողությունները կարելի են անել հետևյալ հաջորդականությունով 3 անգամ 5, այսինքն ինչ հավասար կլինի այս արտադրության արժեքը, եկեք գրենք 3 անգամ 5, 15, 3 անգամ 00, 3 անգամ 7, 21, որը կլինի այս մատրիցը, այսինքն այս արտադրության արժեքը, հետո ունենք մենք այս գործողությունը 3-ը բաժանած 2-ի 3/3, 0-ը բաժանած 2-ի 0 և 2-ը բաժանած 2-ի 1. Ունենք այս մատրիցը և պետք է գումարենք մենք 1, 2 և 4 մատրիցը վեկտոր այստեղ և այս արտահայտությունը իր հերթին կարող ենք գրել, որ 15 գումարած 1, 16 հանած 3/3, 16-ից հանած 3/3, հանում է 14.5, զրո գումարած 2 հանած 0 կլինի 2, ստեղ 21 գումարած 4, 25 հանած 1 կլինի 24, պաստորեն մեր արդյունքում ստացված վեկտորը հավասար կլինի սրան։ Այսքան այս դասին, մյուս դասին կտեսնենք, թե ոնց կարելի է 2 մատրիցն էլ իրար հետ բազմապատկել առայժմ։